Բարևներ բոլորին, այսօր ես եմ Ավանեսը և դուք գտնվում եք Ասրյան Հով յութուբյան ալիքում, ընկերներ, այսօր մենք շարունակում ենք Պեսի կարիերան։ Այո, ընկերներ, այսօր մենք Պեսի կարիերան ենք շարունակում ու ոնց տեսնում եք, ես Հայաստանի վրա եմ կանգնած, որտեղ մենք նորից Հայաստանի վրա ենք անցնում Պես 26-ի կարիերայի Եվրոյով, ընկերներ, այո, այո, դուք ճիշտ եք լսում, Եվրո 2026 ու կրկին Հայաստանով, ոնց դուք գիտեք, ես Հայաստանով պարտվել էի ու երկու սերիա ենք ընդամենը արել ու փլեյօֆի առաջին խաղում ես Ֆրանսիային 1-0 պարտվեցի, բայց հաղթել էի Պորտուգալիային կրկին 1-0։ Մի խոսքով, էլի ներշի որ վատ էր շատ, բայց ուզում եմ ասել, որ կոմենտներում ես ձեզ հարցրեցի, տենամ, հաջորդ որ երկիրը կուզեք ու դուք նորից ասել եք Պորտուգալիա ու Հայաստանի մեջ էր ու դուք նորից բոլորդ ասել եք Հայաստան, դրա համար ես Հայաստան եմ ընտրում ու դեռ չի տալի տենանք։ Նորից ես Հայաստան եմ ընտրում ու Հայաստան նորից ասել են կարիերա սերիաներով, մոմենտներում կգրեք արդեն ուրիշ երկիր, որով արդեն մենք կրկին կանցնենք կարիերա, կամ գուցե կուզեք FIFA 26-ի կարիերա անցնենք առանց երկրի, ինչ-որ Չեմպիոնների լիգա անցնենք, տենանք ում հետ ենք ընկել։ Արա, Նեդերլանդներ, Մակեդոնիա, Հայաստան ու Լեհաստան։ Ով չգիտի, հեսա գրուպա D-ում ենք, այստեղ ենք, քանի որ դեռ չեմ ուզում, որտեղ ինձ ավելի հեշտ ա նկարել, երկու կամերայով, որտեղ պիտի նկարեմ, հետո չգիտեմ, դժվար ա էլի, էս մենք էս ու մի խոսքով գնացինք։ Եվ մեր խաղը մենք խաղալու ենք Լեհաստանի դեմ։ Հայեր, լսում եք։ Թողենք մինչև վերջ, համ այստեղ մեր լեզվով գոռում են հայեր, հայեր, Հայաստան, բան, հեսա նայեք։ Շատ սիրում, ոչ թե պես, պեսից կարծես զզվում եմ։ Շատ լավն ա, Մխո, Հենրիկ, շատ լավ անցավ, շատ լավ էր։ Օ, պահեց, էն ով էր հարվածել։ 17 հով է, մեր գարագ ասեք, շատ լավ ուդար արեց է։ Մխիթարյանը էլ քանի ոնք անցավ։ Գնա մենք այսօր գոլ չխփեցինք, կարելի ասել։ Օ, պայտեց, ֆոլ։ Չեն կարող մեր դեմ։ Դրանք չարեց։ Մխիթարյան շատ լավն էր։ Էլի լավն էր։ Հովսեփյան։ Արա։ Շատ լավն էր։ Էգեստյան, դավայ, էլի Հովսեփյան։ Չէ, իզուր հետ տվեցին, բայց էլ բան չկար։ Արա Կամո լավ։ Հետ վերցրու։ Շատ լավն էր։ Արա լավ, նորից կորցրեց Կամոն։ Մոտ հանգստացեք, արա։ Գրոսկի, Պյոտր, էլի Զելենսկին է։ Արա չէ, էլի։ Շատ լավն էր Արոյան, թե ինքը չէր։ Էլի լավն է Հովսեփյան, Գրիգորյան։ Շատ լավն է Բարսեղյան, դավայ։ Էլի լավն է, Էգեստյան։ Այ շատ եմ ձախ տվել, պիտի աջով գնայի։ Էգեստյան, խլեց։ Լավն է։ Մխո։ Օրա, օրա, շատ լավ պահեր ա, շատ լավ գրոներ ա։ Աման, Գրիգորյան, դավայ, դավայ։ Կամո։ Գցենք մեջ, գցեք։ Ստացվեց, առաջ պիտի գցենք։ Տովսկի, Սիմանսկի, արա սա սկի է։ Դա եթե փակեք, արա, արա, սրանք բыстро ատակա են անելու։ Խայտառակ կլնենք։ Շատ լավն է։ Հովսեփյան, շատ լավն է Գրիգորյան, Բարսեղյան, խնդրում եմ։ Արա ոնց պահեց։ Արա ոնց կանեք, մեջ տանք, արա խի սենց արեցի։ Խի սենց արեցի։ Կամո դավայ, Կամո պրեսինգ, Կամո խառոշի։ Արոյան։ Չէ, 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 ուղղակի, գիտեմ, ավելի շատ տենց եմ արել, որ խանգարեմ, էլի սենց հանեմ գնդակը։ Բարսեղյան, դավայ։ Լավն էր, Եդիգարյան, Հովսեփյան։ Շատ լավն էր։ Բասուղ ենք։ Շատ լավն ա։ Վերջին մի րոպեն գնաց։ Շատ լավն ա, Էգեստյան, արա խի չթողեց։ Գնացինք։ Միանգամից առաջի ատական պիտի գոլ լինի։ Էսի մեր երկրորդ խաղի առաջի ատականն ա։ Բայց առաջի երկու սերիաներում, որ կռվել էինք, այդ չգիտեմ, իրան ոնց որ չի եղել։ Չգիտեմ, խի չի եղել։ Կամ կարող ես չեմ նկատել։ Вообще ազգանուն չեմ ասել, էս են Եդիգարյան, մեկը 17 համար էլ չեմ ես вообще հիշում։ Ինչ կա այնտեղ։ Մխիթարյան, գոլ։ Այ օրսիչ գոլ էր, ես Հովսեփյան, լավն ես, արա լավ, արա, Հովսեփյան ես մեկը էլի, ես չեմ կարող, ես, լավ, շատ լավն է Սարգիսով, ֆոլ, ֆոլ չէր, վсё, Բելգիա 1-0 Ավստրիային, Խորվաթիա 1-0 Չեխիային, գրում է, հա, Նեդերլանդները առաջին է, Հայաստան երկրորդ, Լեհաստան երրորդ, Մակեդոնիա չորրորդ։ Արա Նեդերլանդների դեմ, ես չգիտեմ այս խաղը մենք ինչ ենք անելու։ Ասում ենք, սա Եդիգարյանը, Մխիթարյանը, Մխիթարյանը ոգևորում է խաղից առաջ, Նեդերլանդների գիմնը, սա Ակեն Վան Դեյկը, Վերբրյուգենը։ Դուք տեսաք, որ գիմնը, բանը, վերևը բաներ ամեն ինչ կա ստեղ։ Լավ ֆուտբոլիստ ունենք այս կարիերայում։ Արա ինչ եղավ։ Արա չէ։ 6 րոպեին Նեդերլանդներից գոլ ենք բաց թողում։ Լավն էր։ Արա դե Կարապետյան, Կարապետյան այս երկրորդ մասում չեմ տենա դուք։ Եկեք մի հատ կողից բանից։ Շատ լավն է, շատ փայլուն է, փայլուն։ Արա լավ էլի, Բարսեղյան։ Չէ, դեր առաջարկած թիմը մի հատ գրեք, բայց եթե ոչ մեկ ոչ մի չառաջարկեք, Նեդերլանդներով կանցնենք հաջորդը։ Շատ դուրս է կոնե։ Ահա, Էգեսյան, դավայ, խնդրում եմ Էգեսյան։ Արա դե Կարապետյան։ Արա լավ էլի։ Շատ լավն է, փայլուն, փայլուն և ավարտեց առաջի խաղակեսը։ Գնաց երկրորդ խաղակեսը սկսվեց, Այ շատ լավն է, ուй։ Խնդրում եմ։ Էգեսյան, էսի գոլ ա։ Սարգիսով, արա լավ։ Արա գոնե ինչ-որ ուդար արեց, ինչ-որ գրոտ ձեռնարկեց, ինչ-որ գոնե արեց, մի բան արեց գոնե, բայց Կարապետյան այդ մի հետ էլ չէր անում։ Մոտ Հովսեփյան, Մխիթարյան, Սարգիսով, Էգեսյան ու գոլ։ Հավասարեցնում ենք Նեդերլանդների դեմ խաղի հաշիվը։ Մխիթարյանին հանելի ա, Ղազարյանն ա մտնում։ Նորից Սարգիսովին էին ուզում փոխանցում տային, բայց չստացվեց։ Նորից Սարգիսովը, արա լավ, հիմա հիասթափեցրեց այստեղ։ Շատ վատ խաղաց Սարգիսովը։ Վազի! Էգեսյան լավն ա, Էգեսյան խնդրում եմ։ Ժոհանես Էգեսյան։ Սարգիսով, այ արա, շատ վատ ա վազում Սարգիսովը, բայց ասիստ ա արդեն արել։ Այսինք, այս տրիոն արդեն դաշտում ա։ Բաբայան, Սարգիսով, Ղազարյան, Բարսեղյան։ Արա! Շատ լավ հանեց, կանանք հա կգրոյենք։ Չուտենք լավ է, չուտենք լավ է։ Դե ինչ խաղը պրծավ 1-1, երկրորդ մասում մի հատ այնք ինչ եղավ, Մակեդոնիան կրեց Լեհաստանին, Լեհաստանը շատ տակ տվեց։ Նեդերլանդները դեռ առաջ ա, մենք էլ երկրորդ հորիզոնականում ենք։ Հաջողություն։